opción. Այդ ավարտում ենք, նախադեպային չենք ուզում, էլի դատարանների համար հավելյալ դիմելու առիթան։ Հա, առաջնահերթանում ենք, այսինքն նույնիսկ պլանավորումը հենց արեցինք, կսկսենք ձեր գարաժները օրինականացնել։ Մենք առհասարակ այդ սեփականության վկայականների հետ կապված բոլոր հարցերը ուզում ենք մաքսիմալ շուտ լուծել։ Լինի տուն սեփական, լինի բնակարան, թե ավտոտնակ, թե որևէ տեսակի կառույց, որովհետև իրականում քաղաքապետարանին էլ է դա ձեռք տալիս, որովհետև դրանից քաղաքը վճարվում և այլ մեր եկամուտներն էլ կախված են դրանից։ Ուրիշ հարկ է ինվեստնում, ես որպես նախկին քաղաքապետան աշխատող եմ Հայաստանի ծանոթ եմ։ Հիմա օրինակարանը մենք էլ մեր հարկը մտենք, նաև հողի վճարման կադաստրային գինը վճարենք, ունենանք մեր սեփականությունը, վճարենք մեր ձեռքը։ Անպայման։ Դե հույս ունենանք։ Հաջողությունը ցանկանում եմ։ Հստակ եղեք, հույս մի ունեցեք։ Բարև ձեզ, պարոն Ավինյան։ Բարև ձեզ, ոնց եք։ Նախսածես։ Շնորհակալ եմ։ Սա էլ ձեզ հեղինակի մակագրությամբ և մաղթանքներով։ Շատ շնորհակալ եմ։ Շատ-շատ։ Եվ ընդհանրապես ձեզ բարի երթ։ Շատ շնորհակալ եմ ձեր աջակցության համար և վստահության համար։ Հայոց գաղտնի հարց ունեմ։ Հա, իհարկե։ Ուրեմն ես Կողքի բակից եմ եկել։ Մենք շատ լուրջ խնդիր ունենք։ Խողովակները տարակել են շենքի նկուղում, ջրերը։ Մենք դիմում ենք, զանգեցինք 911, այնտեղ համատիրության գոյուղին, ոչ, ջուր, եղող որացնա։ Հա, 54/1 շենքի։ 54/1։ Հա, այդ շենք։ Հիմա լուրջ խնդիր է, որովհետև չի լուծվում հարցը, համատիրությունը ասում է ջերմուղի խնդիրն է, ջերմուղն ասում է համատիրության խնդիրն է, և այտենց լուծում չի գտնվում, մենք փորձեցինք մի բան անենք, ուղղակի խողովակները այն աստիճանը փտած, որ ոչ մի բան չի ստացվում անել։ Մենք չունենք ոչ մի պրոյեկտ, չունենք հնարավորություն այդ հարցը համատիրության խմածա, եթե կարիքը մեր աջակցությամբ կանենք։ Ուղղակի օրհասական է, ոչ թե ասենք որ հա 54/1, Կոմիտաս 54/1։ Ու մեր խնդրանքը հուսունեմ ինչ որ ձեր թաղապետը ամեն ինչ փորձում է անի, բայց վերջնական խնդրի լուծումը ձեզ անցակախված։ Շատ լավ։ Շատ զգացված եմ։ Շնորհակալ եմ։ Իհարկե։ Պարոն Ավինյան, ես կինը ձեզ բան ասում էլի ասում իր։ Ահա, ես այս հարցի շուրջը ընդհանրապես քաղաքապետարանը գրել եմ, այդ հարցի շուրջը պատասխանը, քանի որ ստացել եմ այնպիսի ձևաչափով, որ հասկացել եմ, որ իմ գրածը իմաստը ճիշտ չեն հասկացել, ես շատ էի ուզում, որ անձամբ ձեզ փոխանցեմ, այն ինչ խոսքը վերաբերվում է թե քարտակների մասին։ Նայեք, ես ուղղակի ճողվածքի վիրացությունը պատճառով ես այլակը, որ սկսել եմ զբոսնել բաման, առավել ևս եմ շեշտված այդ թերության մասին։ Իսկ ես կրթության ճարտարապետին, չնայած երկրորդ խմբի աշխատանքունի մի քասեր դժված, նու ամենայն դեպս շատ որոշ հարցեր եմ դարձրել։ Շատ թե քարտակներ ես հասկանում եմ, որ Սերժի Քոչարյանի ժամանակ է կառուցված, բայց նաև այս նոր ժամանակաշրջանում կառուցվածների միջև նույն թերությունը կա։ Մեծամասն դրանք ձևական բնույթ ունեն, որովհետև դրանք շատ սխալ ձևով են արված, շատ թեք են, կամ ասենք անիվների բանը, որ սալյակ դնես վրեն, անհասկանալի ձևով ձևեր են տված, չափեր են տված, ինչից որոշ տեղեր, եթե ես կարողացել եմ օգտվել, իմ ֆիզիոլոգիական վիճակը դրանից ավելի շուտ դժվել է, ոչ թե ես շահել եմ, անգամ օդային բուրմ։ Մի խոսքով, ես ուղղակի ասել Սիլվա Հակոբյան, Տիկին Հակոբյան, ես դրել եմ այդ մասին և խնդրել եմ անձամբ ձեզ ասեմ, որտեղ երբ այդ պրոբլեմի մասին դուք իմանաք 100%-ով,
լուծումը ճիշտ գտակ։ Ես առաջարկել եմ, որ այդ սխալ արվածները ոչ թե դիզայներներին հանձնարարեն, անեն, որտեղ դիզայներները թե ինչպեսի մոտեցում են, ցույց իմ համար լրիվ հասկանալ, այլ մի քիչ թող ավել ծախսեն որևէ ճարտարապետի կամ ճարտարապետներ, որոնք լա խելացի են, այդ թե քարտակների լուծումները տրվի ճիշտ ձևով։ Դա մի անգամ սենց ուղիղ գծով պետք չի, ինքը զանազան լուծումներ կարող ունենա, բայց ասենք այդ հարտակները միայն հաշմանդամներ չեն օգնում, ինքն է շատ գիտեք, նաև ծնող մանավանդ ես դարում, այդ սխալներն էլ ուղղելու համար կարիք չկա, որ ինչ որ քանդվի, նորը արվի, այլ կարելի է այդ գծագիրը, որ գծվել է ճիշտ, որ թե ինչպես արվի։ Ես ասեմ, կարող եմ միանգամից ես ձեր բոլոր հարցերի պատասխանները ստանաք։ Ուրեմն վերջին շրջան մեր ամենակարևոր խնդիրներից մեկն է մեզ համար քաղաքի հասանելիությունը մարդկանց համար, լինի թե քաղարթակներ, թե լինի հատուկ վերելակներ անվասայլակող մարդկանց համար։ Այո, հենց այդպես է։ Մեր բոլոր թե քաղարթակների նախագծերը վերջին շրջանում գծում են ճարտարապետներ, եւ այն, որ դուք ասում եք, որ տեղեր կամ որ շատ անկյունը շատ մեծ է լինում, բոլոր տեղերում որտեղ որ անկյունը շատ մեծ է, Սալատովիչն են բնականաբար կզովեն, որ մնաց հաշմանդամ։ Այո, բոլոր մենք հիմա առաջնահերթությունը տվել ենք այն տեղերին, որտեղ առհասարակ չկա հասանելիություն, եւ նոր թե քարտակները, որոնք որ կառուցում են, գիտեք, այդ հարցին պետք է մի քիչ ավելի խելացի ձևով մտածում կազմակերպել։ Ես չասեցի նաեւ այն բանը, տեղեր կա, երբ կարող ես իջնել, բայց չես կարող մարտադրել։ Ասացեք, խնդրեմ, ի՞նչ արժեք ունի դա։ Եթե դա այդ մարդը սխալվեց, իջավ ներքև։ Այո։ Բայց չկա մյուս կողմից հարտակ, որ բարձրանա։ Դուք այդ մարդու դրությունը դարձում եք էլ ավելի ծանր, էլ ավելի դժվար, եւ այդ մարդը կոչվում է հաշմանդամ կամ երեխայով մայր։ Մի խոսքով, դա պետք է նորից վերանայի։ Ամենա առաջնահերթ խնդիրներից մեկն է։ Ես գիտեմ։ Ես ասեցի, առաջարկում եմ, որ այսպես արեք։ Հանձնարարիք թող նորից հատ-հատ նայի, ու այդ լուծումները ճիշտ արվի, ոչ թե ձևակերպ ձևական չի։ Հիմա նոր կառուցվողները ոչ մի հատը ձևական չի։ Ես կարող եմ ձեզ այնտեղ շատ ձևական բաներ ասել։ Վերելակը պահով ոչ ոք չի մտածել։ Իսկ զմրանը, սայլակը, որ այդ մետաղական հարթակի վրա հաշմանդամը գնա, ու հանկարծակի մի քիչ անիվ առաջ գնա, ի՞նչ ասում այդ հաշմանդամին անելու։ Բայց դուք տեսել եք, որ այդ վերելակի վրա թեքուցում կա տրված վերջը։ Դա շատ քիչ է։ Ինքը փակում է, արգելակում է։ Ինքը կարողա չասնի։ Իսկ դա կարելի էր այնքան էլեմենտար բաներ անել։ Այդ լուծումները, եթե խելացի ճարտարապետի նշանակեք, բոլորովի կարիք չկա, որ այսպես թեքուցան վերելակը գնա։ Բայց կարելի էր այսպես արտականել շատ կարճտեղ։ Ես ինչպես հասկանում եմ, դուք շատ լավ թեմայից հասկանում եք։ Մենք անպայման կխնդրենք ձեզ ձեր խորհրդատվությունը ես գործընթացում։ Այո, քարտակներ որան բոլորովի կարիք չկա սենց անել։ Թերիկա մի քիչ նշանել, այսպես մտտվելով սիրուն։ Եվ ճարտարապետական շատ գեղեցիկ լուծումներ կարելի է։ Դուք վստահ եք, նույնիսկ եթե դեր առաջին փորձերում ինչ որ թերություններ ունենանք, գալիք հնգանակում, մենք այդ խնդիրը լուծած պետք է լինենք ամբողջ քաղաքով։ Ես զուտ եմ բանձրը, որ իրոք դա լինի իսկապես նուսալակա, որ մարդիկ ասենք առողջ կլինի, հաշմանդամ կլինի, մարդիկ հաճախ պատկերացնում են, իբրև այն մարդիկ է դրա կարիք ունեն, որոնք գանված են սալակին, բայց չէ, շատ շատերը դրա կարիք ունեն։ Շատ ուղղակի դարմեստերին հազարներ։ Այո, ես ո՞տեն այդ խնդիրը ձեզ հասցնելու համար ես եկա։ Ես ծերեմ ծոնը կապի խորենի հետ, շատ շնորհակալ եմ ձեր կարծիքի համար։ Այլ խնդիրների մասին գրել եմ, բայց դա այդքան կարևոր է։ Այս կենտրոնի բնակիչները ձեր ուշադրությունը ունեն։ Այո, ես ասում եմ, կենտրոնի մանսարդային հարկերի մատենադարանի կողքի մարտոցի 21-ի քենքի մանսարդային հարկի կառուցապատման վերաբերյալ։ Հիմա, այո, հենց հիմա կառուցապատում են դատարանի կողմից մարտոց, որ մարտոց 51 մատենադարանի կողքը։ Մենք հենց այսօր գործակարգավարական նիստին հանձնարարել եմ 2-3 մանսարդ նորից քանել։ Թումանյան 30 նկանդել ենք, այսօր Արամի Պողոտան ենք, եւ սիրելի երևանցիներ, սիրելի հայրենակիցներ, խնդրում ենք ձեզ, ուղակի խնդրում եւ աղաչում ենք, այս նախընտրական շրջանը մի օգտագործեք անօրինական շինություններ կառուցելու համար, որովհետեւ մեկա քանդելու ենք,
բոլորիդ կոչ եմ անում ձեռն պահ մնալ, որովհետև իրապես մենք չենք նայելու, որ նախընտրական շրջանա հիմա քանդելու ենք անօրինական բոլոր շինությունները, որոնք որ կփորձեք այս իրավիճակը օգտագործելով դուք անել։ Կարելի է բնայտեք, չի լինի նույն հարցի վերաբերյալ, ես ուրեմն քաղաքապետարանի աշխատանքի հետ կապված։ Ես էլ եմ բարձրադարնել, որ օրինի ընդլայնումը կար շինության եղել, երեք նույն ամբովանդակություն եմ ուղարկել քաղաքապետարան ձեր անունով, գնում է հողի վարչությանը, հիմա ինձ մոտ կոպիաները կա եւ քաղաքապետարանի պատասխանը, բոլոր ես օգոստ հուլիս ամսից սկսված անընդհատ ամբովանդակ պատասխաններ ա գալի, վերջումն էլ այս Էդվարդ Չարության օրենքի կոպիտ խախտումով գրել են դիմեք կադաստր։ Ես ուղղակի խնդրել եմ իրավական հիմքերը ինչի հիմա վրա է դա ընդլայնվել, գիցերը կա հիմնամակներն էլ, պատասխաններն էլ, էլի ուղղակի ես մի բան էի ուզում ձեզ ասել։ Ну կարող է դա էլ կապ ունի, որ այդում այդ online բողը դատախազա եւ այլն չգիտեմ, եւ ես կարող եմ երաշխավորել հետեւյալը, եթե դա ցանկապատած տարածքա, որը որ իրենց սեփականության ընդհանուր բազմաբնակարան շենքը online-ված է, մենք դա քանդելու ենք եւ բարեկամ եւ մի հատ ուղակի դրան առնչվող խնդիր էլի, որևէ օղակ լտակ չկա, որ այդ բաները, այդ պատասխանները բողոքարկեն։ Ես գնացի, հետաքրքրվեցի, դες դաժե տայքս իսին չկա։ Եթե ես ձեզ դրանն ասեմ, Picking Flora, ուրեմն մենք արդեն 1 ու 5 ամիս պարտադիր ընդունելություններ ենք սահմանել վարչության պետերի մոտ։ Ով որ պատասխաննա տվել։ Ով որ պատասխան։ Բայց ես հենց եթե ուզում եմ բողոքարկեմ պատասխանողի պատասխանը ինձ իրավունք։ Բացի դրանից, դրանից հետո եթե դա ձեզ չի բավարարում, դուք կարող եք գնալ փող քաղաքապետի մոտ ընդունելության, դա նույնպես պարտադիր է։ Ես չտեսնեմ ասեցին չկա ընդունել։ Կա։ Կա, ով որ տենց բանը ասել, շատ սխալ է արել եւ կարծում եմ, ենթադրում եմ զուտ նախընտրական շրջանում, քանի որ շատերը արձակուրդի մեջ են, դրա համար չկա։ Ինչ-ի՞ ամսին ա եղել ձեր տենց թեժնախտական շրջանը։ Քաղաքապետերի ընդունելությունների հետ կապված հարցը։ Վարչության պետը մերժել է, մարդը գնաց վարչության պետի մոտ ընդունելության, ասում է, դե հա, մերժել է։ Դրանից հետո բողոքարկման տրամաբանության փող քաղաքապետը պարտադիր պետք է ընդունի մարդուն։ Բնակիչի կողմից կարելի է վերևեցե հարց տալ ձեզ։ 56 բնակիչի շենք, 6-րդ մուտքի Իրինա։ Ես 2007 թվականից բնակվում եմ այստեղ, առաջ կենտրոնում էի բնակվում, հիմա ստիպած, ну, в общем, դա կապ չունի։ Ուզում եմ ասեմ, որ մեր շքամուտքը ահավոր վիճակի մեջ է, ինչ առումով, անհայտ ինչ որ ջրեր է ծորում պատերին միջև, եւ բնականաբար դա իջնում է ֆունդամենտի տակ, եւ ինչ որ վտանգ է սպառնում Իրինա։ Դուք համատիրության կազմի մեջ եք որևէ մի անձ։ Այո, մենք փորձել ենք, չի ստացվում, թե մասնագետ չկա, ես չեմ կարա դա բողոքել ենք, ասել ենք։ 56-րդ մուտք։ 56-րդ մուտք։ Պաստոց, Կոմիտաս։ Չէ, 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 Կոմիտաս, 56-րդ մուտք։ Այո։ Խնդրում եմ դուք էլ։ 56-րդ մուտք։ Այո։ Մի հատ որ խնդրեմ մայրի ջան, մի րոպե, էլի, տիկին։ Ոնց կարելի է այդ հարցը լուծել։ Հեսա մենք 18-ները դուրս են գալի, բայց մարդիկ հետ են գալի, այդ օճառում ստանում են, իբալս են բարձրացել։ Իրանք բոլորն էլ համար առաջի ոնց որ ասած զինվորներ են, ամեն ինչի պատրաստ կանգնածելու հետ։ Մենակ մնում է իրանք մի փոքր Կացարյանի հարց լուծելու մասին։ Թեկուզ ժամանակավոր, որպես այս մարդիկ կարողանա ինչ-որ մի բան առաջ գնալ։ Մի հատ կոնտակտ, ձեր կոնտակտը թողեք, որտեղ մի հատ պաշտպանության նախարարի հետ պետք է քննարկենք, էլի են տարբեր նմանատիպ հարցերով դիմել, պետք է քննարկենք ինչ կարող ենք անել։ Հիմա որպես այդպիսին բնակ ֆոնդ Երևանի քաղաքապետարանը այն ծավալի չունի, որ կարողանա այդ տեսակ հարցեր լուծել, բայց մենք պլանավորում ենք ապագայում սոցիալական բնակ ֆոնդ ստեղծել, որը կոնկրետ խմբերի համար ինչ որ մի տրամաբանությամբ պետք է ծառայեցնի։ Մենք էլ ոնց պետք է պահանջում ենք։ Ավիան ջանի բանը ես ասում եմ, ես ծառում եմ պետությանը արդեն 2 տարի է։ Իմ երեխեքը մանկատան են, 3 երեխա, ճունան նրանցն պայելու։ Ոնց ասեմ, ի՞նչ մտ հնարավորություն կստացեք, որ գոնե կարողանանք այդ երեխեքին ինչ որ մտ բացառանք։ Պատասխանը իրանք մնա։ Չի մնա մոտակա։ Էլի կոնտակտը պետք է ձեռնարկել։ Ինչ կոնտակտով ի՞նչ նախարարության։ Ինչ կարող ենք։ Հա, իհարկե։ Ավինյան կներեք էլի մի հատ։
Հա, շնորհակալ ենք ձեզ եւ թաղապետին եւ թաղապետանին բակը բարեկարգելու համար։ Եվ մի շատ կարևոր հարց։ Մեր սիրելի Երևանը Չորանում է։ Ես շատ եմ գնում ասենք կենտրոն, թենիս եմ խաղում Համարսանի դիմացի կորտերում։ Այդ կորտերի կողքի այդ այգու ամբողջ այդ թփերը չորացել են։ Այդ ոռոգման հարցը շատ ցավալի է, էլի։ Ձեր առունը կասեք։ Բաբկեն։ Բաբկեն ջան, ես 7 տարի այդ կորտերում պարապել եմ։ Այո։ Բայց մի կարևոր ես էլ օրինակ շատ այնց վերջերս նոր խորացել եմ այդ թեմայի մեջ, որ իրականում այդ այգու հատված է եւ դա կորտերի տեղ չի։ Եվ բացի նրանից, որ օղակաձև 4-րդ հատվածը ամբողջապես վերակառուցում ենք, այդտեղ ամբողջապես կանաչ զոնա ենք դարձնում նորարարական լուծումներով։ Հորոքումը պարզ է իր հերթին, ամեն ինչով, եւ դա դառնում է կրկին հանրային հասանելի գեղեցիկ բարձր որակի այգի։ Եվ մենք տեսանյութը, եթե չեմ սխալվում, նույնիսկ հրապարակել ենք արդեն նախագծի տեսանյութը, թե ինչ ա լինելու, եւ եթե հետաքրքրվեք կարող եք տեսնել։ Այստեղ եթե կարելի մի հարցուն է։ Ինչու չեք ուզում քայլել։ Ուզում եմ հարցնեմ այս պամանները Հայատի, ինչու՞ է որ միշտ լիքնա ձեզնից առաջ, որ դուք եկաք, սախ մաքրեցին, այստեղ խոտերը հնձեցին, մոլա խոտերը ասել էր կես մետրից ավել ու վաբշե գործ արեցին, բարեկարգեցին ինչ որ բան։ Ինչո՞վ է պայմանավորված դա, մի վերքան վերջացնեմ նոր։ Երկրորդն էլ ձեր ընտրվելուց հետո կարանք մենք հույս ունենանք, որ այս բակը ասենց մաքուր կլինի։ Ոնց որ հիմա է։ Ես ձեր անունը կասեմ։ Գարեգին։ Դուք ես բակում եք։ Այո։ Գարեգին ջան, 1 տարի առաջ էս բակը հիշում եք, ինչ տեսքներ առհասարակ հիշում եք։ Բարեկարգվել է, չէ՞։ Մենք եք, չէ՞, արել։ Նաև ձեր բնակիչների պատմեր եք, էլի Գարեգին ջան։ Թողեք, դուք խոսեցիք, ես ձեզ լսեցի, չընդհատեցի։ Սա մեկ, նախ բակերը բարեկարգելու։ Երկրորդը, աղբը հավաքվում է արդեն իսկ բավականին, ունենք մի պահխնդիր, այո, ընդունել ենք, որ ունեցել ենք խնդիր, խնդիրը կապված է եղել տեխնիկայի ոչ բարվոք վիճակի հետ, տեխնիկային ավելացրել, նոր մեքենաներ ենք գնել, մի մասը վերանորոգել ենք, վերականգնել ենք, հիմա աղբահանության նվազագույնը հետ կապված խնդիր չունենք։ Երրորդ, ինչ վերաբերում է սան մաքրմանը, սան մաքրման աշխատակիցների քանակ ենք վերջերս ավելացրել, որոնք որ սկսել են մտնել բակեր, ոչ ամբողջ ծավալով, իհարկե քանի օրը մեկ են մոտավորապես մտնում։ Ենթադրում եմ մի երկու շաբաթը մեկ։ Քանի օրը մեկ են բակերը մտնում։ 3 Ես եղել եմ, որ ես ինքս եմ մաքրել, ինքը գալի է, գիտեք ինչ նա, աղբամաները որ փոքր են, մեծ չեն կարող դնենք, որտեղ բնակիչները իշտում են, ասում մեծ աղբի տոպրակը դնում են վրա, իսկ որ ինքը փոքր շատ շուտ լցվում։ Բայց որ լցվում է, կարելի է դի նորից հավաքել, շատ ժամանակ ես ինքս եմ հավաքում, որովհետև էլի ուրեմն կներեք, մի հատ ձեզ ընդհատեմ, ամեն հայլափոխին աղբաման դնելը դա սխալ քաղաքականություն է, ամեն որտեղ աղբաման դրեցիք, այդտեղ բերելու են ու լցնեն։ Աղբամանները պետք է ունենան իրենց տեղը։ Եվ այո, կներեք, բայց 2-3 մետր ավելել պետք է քայլենք, որպեսզի հասցնենք այդ աղբը թափենք։ Ես այդ անընդհատ բերում են Եվրոպայի օրինակը, ես եվրոպական քաղաքում ապրել եմ, շատ տարբեր երկրներում եղել եմ, այնտեղ ոչ միտեղ չես տեսնի, որ ամեն քայլափոխին աղբամանը ժամանակին հավաքում են։ Իսկ մյուս հարցը, ինչի՞ ցավը։ Ոչ, ամեն քայլափոխին մաքրվեց, գազոնները հնձվեց, ինչ որ բան արվեց, դրանից առաջ հնանրա որ չի, որ մենք դրանից առաջ չի, ես հաղապետ իմանամ էլ, վարչական շրջանի ղեկավարն եմ, ուզում եմ հասկանամ, դրանից առաջ ընդհանրապես մաքրած չէր, դրանից առաջ ուղղակի հանդիպում պետքա լիներ, դու մաքրած չէր, որով հետ կենտրոնացել եք դրա վրա, չեմ կենտրոնացել, ես ֆիքսում եմ, ասեք որ մի քանի օր առաջ մաքուր չի եղել, դա մի քանի օր առաջ մի գուցե, բայց մի շաբաթ առաջ հաստատ զիբիլի մեջից զիբիլները թափում են ու ներքև են, նոր հենց նոր ես ասած, չէ՞, իմ հարցը դրանում չի, իմ հարցը նրանում է, ինչի է անկեր Ավինյանի գալուց առաջ է գործարվում, այլ ոչ թե դրանից առաջ,
չպատասխանեցիք։ Ես վստահ եմ, 3 օր առաջ եթե մաքուր ա եղը, մի շաբաթ ամենուր հետևում է։ Ես էս հայատի բնակիչ եմ, հետևում եմ։ Ես հասկանում եմ, որ ես բակի բնակիչ եմ։ Լավ, Գարեգին ջան, շատ։ Այդ հարցին կարանք պատասխանեցի, Գարեգին ջան, ձերը։ Ձեր ընտրությունից հետո կարանք ուսումնասիրել։ Դուք վստահ կարող եք լինել, որ մենք շարունակաբար ավելացնելու ենք եւ սահմանակրման աշխատակիցների քանակը եւ կանաչապատման աշխատակիցների քանակը, ինչեւ որ մեր բոլոր բակերը չբերենք փաշարտեսքի։ Բայց Գարեգին ջան, մեկ այլ բան ասեմ, էլի միայն սան մաքրման աշխատակից ավելացնելով չի լինի, որովհետև եթե մենք անընդհատ ուզում ենք աղբը թափենք ու գետնին ենք ուզում թափենք, մենք մի քիչ մեր մասին էլ պետք է, մեր վարքաբանական կանոններն էլ պետք է փոխենք, որովհետև մինչև որ մենք ինքներս այդ տան զգացողությունը չունենանք այս բակի նկատմամբ, ինչքան ուզում եք ամեն մեկի հետևից մի հոգի մար դնենք, չենք հասցնում, որ փոքր է, որովհետև մարդիկ բերում էին, դնում են տան աղբը, հիմա ես գացել եմ, որ չեմ բերում, կամ է հազվագետան, բայց ինքը լծվում է ու թափում է գետին ու քամին դա տանում, ես ինքս մաքրել եմ մի քանի էլ ավելի ու ավելի ու ավելի որակը բարձրացնել, ես ուզում եմ, որ ձևական չլինի դա, ձեզ գալու ծառայեց, ինչ որ պաշտոնական մարդը գալու ծառայեց, ոչ, այդպես չի, նախկինում առհասարակ չենք ունեցել բակային սահմանը, Պրագայի հայաստան ներքում են, էլի ձեր գալուց առաջ թող դրանից առաջ ներքին, թող դրանից առաջ գործի, եթե 20 օր առաջ ասենք մրցել Հիմա այդ էլ իմացա, գետում չեն գնալու ճիշտ։ Ու իմ դալած ասեմ 15 հատ բակ հենց հիմա բարեկարգ։ Գերավին եմ հաց կարելի է։ Իհարկե կարելի է։ Վապրոսն ասացի։ Երևի всё же вот дժվար է, ես էլ արդեն արդեն մի բայց զուտ։ Կալիբրի տեսնելուց քիչ Իմ հաթը ոչ շկաթը բանալյան հենց մը 15 բակ արաքիրում ընթացիկ վերանորոգում է գնում ու ասենք այնտեղ գրա որ երեկե չենք եղել, այսօր չենք գնալու, վաղնա չենք։ Պարոն Ավինյան, քանի քայլում եք հարցով, էլի շատ գողի կարամ Մազատյանին, շատ անչափ հազիվ կարողանում ենք առաջի անգամ դիմենք, ինչ որ մի հարցով խոսած մարդու այդ մարդկային, բայց մենք ես պրոբլեմ հրանոցից եմ, բայց ես բնիկ Երևանցի համիտացի, դիմե ինչ պատճառներով ես առաջի հրանոցից, շատ գորվ Քաչեկանո դեկտեմբերի 17-ին վերանդրատեղը մասեր երկրյարկել Հակաթյապով պայմանագիրկոսակ չտեկնացում դիգան Ավինյանի օգտին։ Հրեաթերթիկ համար երկու, Հրեաթերթիկ համար երկու, Հրեաթերթիկ համար երկու, ասեք կարեն, ասեք կարեն, Հրեաթերթիկ համար երկու, Դուք համատիրություն չունեք։ Ոչ համատիրություն ունեմ։ Խաղապետարան միազորությունները ինչքան կարողանում, բայց չի չկամուքեր օիրավիճակ։ Դա մի հատ քննարկում ենք։ Ինքը ինձ չի որ ասեմ ես։ Բայց վերակառուցում։ Չեմ սազում, պես չեմ սազում, պես առանցքին։ Հետո ասեմ, հետո ասեմ։ Պարոն Ավինյան, Հրեաթերթի համար երկու, Հրեաթերթի համար երկու, Հրեաթերթի համար երկու, ասեք կարեն, ասեք կարեն, ասեք կարեն, Հրեաթերթի համար երկու, Հայտնի ասում եք, ասում եք, պոտենցիալ վերակառուցման բաժնի
կնենք, եթե շատ անբարբոք վիճակում է, դռներ չկա, ով ասես մտնում է, ինչ ասես, բայց մի հատ է բան ասել, որ դուք հետ իրություն չեք անում, էլի ասում, ես ո՞ր վիճակում եք, դուք հետո ես նոր վերադարձել եմ հայրենիք, մենք հետը զրուցում ենք, շատ շատ լավ քաղաքներ, ձերնա որովհետև ուզելու երկար աշխատանք, որ ձմերը խմբելով Հովանավյան, ձմերը ակելու հետ կապած մտածում ենք ինչ-որ մի բան, որ այդտեղ փորձեր ունենք նախկինում առած, այդտեղ ունեցել ենք խնդիրներ, էլի տարբեր մտնում են, գալիս են, մտնում, տնավորվում են, էլի օրվա շնորհակալություն բաճկա պրոսը գնում են զբաղվում են ավնալա թաղապետ Նկուղային տարածքը, դուք էտ տղեք բնակում, թե դերին եք բնակում։ Հանի հատանի շենքա, ես կարող եք ինձ մոտ թողել։
ու ձեր տվյալները սունային ասել էլի հարակոսի համար։ Լսում եք։ Անձնական բաժնի։ Եթե ուզում եք կամերաները Էջիվան ջան։ Սիդեն մեր փառնային դմերնիկ ինքան նկարն է։ Ոնց է քաջով։ Եթե դրամա դրան դացան ու ձայնի չեն։ Ոնց է գործերը։ Հանձնարարելու, մեզնից դժգոհելու։ Մեզնից ու կարատիշ։ Լավ եղեք, առողջ եղեք, շեք շեք։ Մի կարի հսուշ, ես չեմ մի քո նա որ այդ բան Շնորհակալություն։
Արևցես, ոնց եք։ Սիրում բաներ պետք է անեմ։ Շատ շատ։ Բրոնզը տարել են, բայց աշխարհում ընդունված, այն չի որ մենակ մեր երկրում, սա Եվրոպայում բրոնզից ինչքան արցան կա գողանում են, եթե իմ չափ խելք են ունենում, քարի են վերածում, եթե չէ, նորից են անում, նորից են գողանում։ Շնորհակալ ենք շատ։ Ես էլ եմ շնորհակալ, բարի եկաք, ձեր գործերին հաջողություն։ Շատ շատ։ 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 Սիրելի ահաբկի իրդիներ, վերպակում է կաղաքացիական պայմանակի սուսակության կաղաքապետի տեսնակոր Ստիգան Ավինյանը, Սացեն կանու, սեպտեմբերի 17-ին, հելանը պրատեղամասեր, երկրյասեր, կաղաքացիական պայմանակի սուսակության Հրատորսի կամար ասեք, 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 մի քիչ հետ եկեք հեռավորություն, էլի պահենք, որ նորմալ աշխատենք։ Սիրելի երևանցիներ, սիրելի արաբկիրցիներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագիր սոցիալական քաղաքապետի տեսնակցող Տիգրան Ավինյանը, Հաչեն կանով, սեպտեմբերի 17-ին, գնալ ընդրատեղամասեր, երկրյակեր, հաղաքացիական պայմանագրի սոցիալական տեսնակցող Տիգրան Ավինյանի օգտի։ Հրատերցիք համար, երկու, հրատերցիք համար, երկու, վերջը լծվում, հա, նա ձերով արեք։ Հրատերցիք համար, երկու, ասեք, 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 ասեք,
Հոստումը չեք կատարում։ Որ մեկը հլա ասեք, ամոթից ինչ պետք է անի։ Որը բացում է քիչին դենքը։ Հա, հարապարակը դիցակի։ Որը ներեցում։ Որ ասեն։ Ուրանը 62, մամիկուան 62։ Հա, հարակացանի շենքը։ Հա, նախագիծը արած։ Արդեն։ Հա, եթե նախագիծը։ Նախագիծը արած, հայրիկ ջան, մի ջղայն ասեմ։ Բանը 62 Եպը դե անի 24-ը ամբողջությամբ եւ այն ներքևի հատվածը որ նոր ճանապարհ ուսս են երրանքով 24 թվին հայրիկ ջան երևի նախագիծը պատվիրված է նոր նախագիծը պատվիրված է արդեն հայրիկ ջան հայրիկ ջան այս ձմեռը անցնում անենք Սարգիս Սարգիս ջան ուրեմն այս process-ում այո մի քիչ եթե ինչ որ մի process սկսում ենք սկզբից անում ենք նախագիծ ճարտարապետը գցումա հիմա Երևան քաղաքում մենակ այս տարի 200-ից ավել բակ ենք սարքել վստահ եղեք չկասկածեք կարևորը որ նախագիծը արդեն արդենք դաբրին կտեսնենք ձեզ առողջություն կտեսնեք գանանը կտեսնեք Սիրելի արաբկեցիներ, վերակում է Հայկական պայմանագրի կուսակցության քաղաքապետի պետնակով Տիգրան Ավինյանը։ Ոչ ենք անում, սեպտեմբերի 17-ին մենալ ընտրատեղ համասեր, երկրի աչեր, Հայկական պայմանագրի կուսակցության պետնակով Տիգրան Ավինյանի աչքին։ Հրատեսիք համար երկու Հրատեսիք համար երկու Հրատեսիք համար երկու Ասեք Կարեք Ասեք Կարեք Ասեք Չարեք Դուք ասում եք Մենք ասում ենք Դուք ասում եք Մենք ասում ենք Հրատեսիք համար երկու Սիրելի երևանցիներ Սիրելի երևանցիներ Մենք ասում ենք Հակասյակա պայմանագի կոտակցյան քաղաքապետի պետնածով Տիգրան Ավինյանը Գոչեն կանու Հոկտեմբերի 17-ին Հնարանկատեղ համարձը Երկրի աչեր Հակասյակա պայմանագի կոտակցյան պետնածով Տիգրան Ավինյանի աչքին Հրատեսիք համար Երկու Հրատեսիք համար Երկու Հրատեսիք համար Երկու Ասեք Կարեք Ասեք Ասեք Կարեք Հրատեսի կամար Երկու Դուք ասում եք Մենք ասում ենք Դուք ասում եք Մենք ասում ենք Հրատեսի կամար Երկու Սիրելի երևանցիներ, սիրելի հարավկեցիներ, ձեր բակում է Հակասյական պայմանագրի կուսակցության քաղաքապետի պետնակով Տիգրան Ավինյանը, Վաշինգտոնում, սեպտեմբերի 17-ին, հնարանդրատեղ համասեր, երկրի աչեր, Հակասյական պայմանագրի կուսակցության պետնակով Տիգրան Ավինյանի աչքին,
Հրեակոսի գամար 2 Հրեակոսի գամար 2 Հրեակոսի գամար 2 Ասեք գանե Ասեք գանե Ասեք գանե Հրեակոսի գամար 2 այսինքն մի ռետին այո նոր նախագծերով չունեք նորով չունեք սրանից մենակ շատ կա պարոն Ավինյան կոմիտասների ժողովների հիմնականում հանձնարարականները ինչից են եղել Արաբկիրում իրականում շատ ավելի շատ մարդիկ բարձրաձայնում են հենց այն խնդիրները որոնք որ վերաբերում են ընդհանուրին բակային հատվածների ֆուտբոլի դաշտերի ստեղծման հնարավորություններ, մանկապարտեզների բակերի հիմնանորոգումներ եւ այդպես շարունակ եւ այսեն ծրագրերն են որոնք որ մենք իրականացնում ենք հենց հիմա մեծ ծավալով նույն Արաբկիր վարչական շրջանում եւ տարբեր բակեր այցելեցինք մենք տեսանք որ արդեն մեծ ծավալի աշխատանք իրականացվել է Արաբկիր վարչական շրջանում բայց սա դեռ ամենը չէ եւ մենք գալիք հնգամիակում պլանավորում
փորձում ենք Երևան քաղաքի բոլոր բակերը վերականգնել, որտեղ հնարավոր է ունենալ ֆուտբոլի դաշտեր, խաղահրապարակներ, հանգստյան գոտիներ, հնարավորինս ավելի կանաչապատ տարածքներ եւ այդպես շարունակ։ Շատ հետաքրքիր հարցեր էին բարձրաձայնվում մշակութային կենտրոնների հետ կապված, որոնք որ մենք նույնպես ենթակառուցվածքներ այդ կենտրոնների վերականգնում ենք, հիմնանորոգում ենք մեծ ծավալով, լինեն դրանք երաշտական դպրոցներ, տարատեսակ արվեստի դպրոցներ, բոլոր վարչական շրջաններում արդեն իրականացվում են հիմնանորոգման աշխատանքներ եւ գալիք հնգամիակում համայնքապատկան բոլոր դպրոցներում մեծածավալ ծրագրեր են պատրաստվում իրականացնել եւ իհարկե նաեւ բոլորը շատ ոգևորված էին գալիք օպերայի երեկոների հետ կապված, որոնք որ նախատեսում է քաղաքապետարանը, իրականացա իհարկե հարուզարշավի դրամաբանության հետ որևէ կապ չունի, իրականացում է քաղաքապետարանի կողմից ամսի 12-ից ամսի 15-ը, շատերը նաև նշեցին, որ նմանատիպ ծրագրերը պետք է շարունակական լինեն եւ մենք հենց այդպես էլ պլանավորում ենք։ Պարոն Ավինյան, քանի որ գտնվում ենք Արաբկիր համայնքում, Կիևյան կամրջի հետ կապված, ես հիշում եմ քաղաքապետարան քննարկում եղել է, քանի որ ոչ բոլորն են հետևում, ներին խնդրեմ ասեք ինչ է պլանավորած, որտեղ արդեն Կիևյան կամուրջը ունի հիմնանորոգման կարիք, մենք արդեն իսկ ունենք նախագիծը Կիևյան կամուրջի հիմնանորոգման, որովհետև արդեն իսկ բավականին վտանգավոր վիճակում է գտնվում, հենց այս տարի սկսում ենք այդ հիմնանորոգումներն իրականացնել եւ հաջորդ տարի այդ աշխատանքները ավարտին ենք հասցնելու։ Առհասարակ այս տարի շատ մեծ ուշադրություն ենք դարձրել նմանատիպ ենթակառուցվածքներին, կամուրջներին, էստակադաներին, եթե կհիշեք Բաղրամյանի էստակադը, Բաղրամյանից Կոմիտաս գնացող էստակադան ենք վերանորոգել հիմնային, Գարեգին Նժդեհի պողոտայից, այսպես ասած ստրեչի կամուրջը կամ Գարեգին Նժդեհի կամուրջն ենք հիմնանորոգել, Կիևյան կամուրջն ենք պլանավորում հիմնանորոգել, հաղթանակի կամուրջն ենք հիմնանորոգել, եւ առհասարակ կարծում եմ ես ռեկորդային տարին ենթակառուցվածքների հիմնանորոգման տեսանկյունից ըստ տեմպը մի քիչ էլ որ ավելացնենք, Երևան քաղաքը 5 տարում ամբողջովին այլ տեսք է ունենալու։ Վարչական ռեսուրսի կիրառման առումով նշում են, որ դերասած արդեն ռեկորդային ցուցանիշի են հասցնում, նշում են, որ նույնիսկ նախորդների քննադատություններ բազմացին, օրինակ ականատես հասարակական կազմակերպությունը, Չախոյանը, որը նաև արձանագրել էր տեսանյութը, բազմաթիվ օգտատերերը։ Դե հիմա թույլ տվեք պատասխանել։ Հիմա ներեցեք հարցը կամ բոլորը տեսանյութի մեջ պարզ երևում է, եկել են կոլեկտիվով, խմբերով, դուք ասում եք թող դիմեն ոստիկանություն կամ զանգեն ձեզ։ Ես խնդրում եմ հանկարծ որևէ կտոր այսին պատասխանից չհանեք, շատ ուրախ եմ։ Ուրեմն առաջին հերթին բոլոր տեսակի վարչական ռեսուրսի չարաշահումներին մենք վերաբերվում ենք շատ վատ եւ կոչ ենք անում բոլոր դեպքերում, եթե որևէ մեկին որևէ սպառնալիք, որևէ պարտադրանք, որևէ նմանատիպ վերաբերմունքով որևէ տեղ կհրավիրեն, թող իմանան, որ մենք ինքներս այդ արժեքներին դեմ ենք, 2018 թվականի հեղափոխության արժեքները դա մերժում են եւ անկեղծ ասած մենք դրա կարիքը չունենք, հետեւապես խնդրում ենք դիմել ոստիկանություն, եթե կուզեն դիմել մեզ, եթե կուզեն դիմել ինձ, թե կուզ անանուն, եւ ես խոստանում եմ անձամբ պատժել են մարդուն, ով այս նման process իրականացնում է, կներեք թողեք մի հատ խնդրում եմ թողեք ավարտը։ Երկրորդ, մենք նմանատիպ տրամաբանությունը վարչական ռեսուրսի կիրառման մեկն է եղել 2018 թվականից առաջ, լեգիտիմացնել հետո կեղծվող ընտրակաշարքով կազմակերպվող ընտրությունները, եւ հետեւապես, քանի որ մենք նմանատիպ process-ները առհասարակ փակել ենք մեր կյանքից, մեր պատմությունից, Հայաստանի Հանրապետության պատմությունից, մենք նմանատիպ բանի կարիք չունենք։ Անի ջան, կներեք էլի, դուք կներեք։ ԽՊ վարչության ընտրություններն եք անգամ կերտել։ Գիտեք, ձեր թեզերը մի հատ թողեք ավարտեմ, մի հատ դուք հարց եք տվել, հետո թեմայից ուզում եք թեմա թռնեք, եթե ուզում եք հարցին պատասխանեմ, ոչ։ Ուրեմն, եթե ես ձեր չեմ ավարտել, ըստ էության չեմ ավարտում հարցին պատասխանը։ Շնորհակալ եմ, որ ցնեք տալիս։ Եվ երրորդ, եւ ամենակարևորը, Անի ջան, դուք մեզ հետ շրջում եք,
դուք տեսնում եք, որ ինչպես են մեզ դիմավորում մարդիկ, եւ այո, բացասականն էլ կա, միանշանակ ոչ բոլորն են մեզ դրական դիմավ, բայց խնդրում եմ տեսնել քանի հոգի է դրական արձագանքում, քանի հոգի է բացասական արձագանքում, եւ վերջինը ամենակարևորը, երբ որ մենք ասում ենք, որ Երևան քաղաքում հիմնանորոգում ենք պոլիկլինիկաներ, սպորտ դպրոցներ, կառուցում ենք դպրոցներ, հիմնանորոգում ենք տասնյակ մանկապարտեզներ, այդ մարդիկ այնտեղ աշխատում են, չէ՞, շատ մարդիկ. Երբ որ մենք ասում ենք, որ մանկապարտեզներում դաստիարակից մինչև տնորեն բոլորի աշխատավարձերը վերանայում ենք, ո՞նց է կարծում այդ մարդկանց շրջանակում, այսքան հիմնանորոգումները հաշվի առնելով, այս բոլոր բարեփոխումները հաշվի առնելով, մեր աջակիցները կամ թե չկան, երբ որ այդ հարցին կպատասխանեք ինքներդ, եթե ՔՊ վարչությանը մերն են կերտում, ո՞ն են վերածվում, կարող են արդյոք պատասխանել, Էլի, կարոն ավելի անչը, ձեր աշխարհը զգացվում արմարդը, թաքը զգացվում արմարդը, բայց որեկել է կսե խնդրում եմ մեր եկել մերկու հարցում, ամ, լսում ենք, նաև դրա համարը, են տաղավարը, որ ընդեմ ոտենում եք են անքիլում, անենց արեք մի բացօթյա գեղեցիկ բան է, ժամը, ուրիշ բան է ապերացվում, խնդրում եմ, դեթ հարցը, և հատկապես լիֆտերին, մեր 30 տարուց ավելի ըստ լիֆտերի աշխատում են, 1000 տեսակ վերանորոգում են կարել, ինչ կլինի, ուրեմն 1600 վերելակ արդեն փոխարինել ենք, որից 600-ը միայն այս տարի, 3 տարում մնացել է մեզ ընդհանուր Երևան քաղաքում 2600 հատ, դուք վստահ եղեք, դուք էլ եք շարքում, շատ շատ շնորհակալ եմ, Պարոն Ազատյան, հիշում եմ սա։ Եթե դժվար չի, միատ ապշիվ կարելի։ Անպայման, այս բանին կարել չէ, նորմալ աշխատում է ինքը։ Սա ձները չի աշխատի։ Պարոն Ազատյան, այս գործը, որ արել ենք, շատ լավ ենք արել։ Պայնորը խոսքին տվե, անել ենք, պարոն։ Սյո, էրղա։ Շնորհակալ։ Ապաստարանների հետ կապված հետևյալն է Երևան քաղաքում իրավիճակը, մենք նախորդ տարի շատ մեծ ծավալի շենքի նկուղներ մաքրեցին մեր եւ համատիրությունների ջանքերով, բայց դեռևս տեղ-տեղ որտեղ որ ապաստարանային հատվածները լավը չէին, նկուղ չէր, կիսանկուղ էր, ստանդարտներ ինչ են համապատասխան։ Այդ հատվածներում իրենց ապաստարանային տարածքները այլ տեղերում ենք հատկացրել, մանկապարտեզներ, դպրոցներ եւ նմանատիպ վայրեր, բայց այս պրոցեսը շարունակական իրականացնում ենք այն տեղերում, որտեղ որ ունենք բացեր եւ նվազագույն ապաստարանային պայմանները դեռևս ոչ պատշաճ վիճակի են, այդտեղ շարունակում ենք աշխատանքներ իրականացնել։ Օրինակ բերեմ, եթե ունենք մի քանի շենքեր, որոնք որ կիսանկուղներ ունեն, ողջ ընդ տղեկ ջան, որոնք որ կիսանկուղներ ունեն, այդ կիսանկուղները չեն կարող ծառայել որպես ապաստարան, բարև ձեզ, դրան հարակից մանկապարտեզը, երբ որ հիմնանորոգում ենք, նախագծի մեջ ներառում ենք պարտադիր ապաստարանային տարածք, այսինքն այս տրամաբանությունն է դրված աշխատանքի մեջ։ Շենքերի բնակիչները ո՞նց են, ո՞նց են տեղեկացնում իրանց, որտեղ գտնվում են։ Իրենց հասցեներում իրականում ժամանակին փակցնում էինք հենց իրենց ապաստարանի հասցեն, եթե կոնկրետ շենքից դուրս անին,
այդ բոլոր դեպքերում, բայց դա էլ բարբերաբար որովհետև փոխում են, էլի բարբերաբար կչա թարմացեն։ Այս տարի եւս մեկ անգամ բոլորին տեղեկացում են։ Կտրոցների համալսարանները չեմ կարծում որ ամեն բանկական շենքի համար պատում են, բայց մենք շենքերում կծնում ենք այդ ինֆորմացիան, թե որտեղ է գտնվում ապաստան ժամանակի ընթացքում, որ փոփում են, երևի ինչ-որ մի այլ լուծում պետք է գտնենք, տեղեկատվությունը հաղորդելու, որովհետև դե ժամանակ առ ժամանակ փոփում են, կարծում եմ նաև ինչ-որ այլ մեթոդ պետք է մտածեն դրա այդ կապված։ Բարև ձեզ։ Հարուն ազատյան։ Սիրելի աղացիներ, սիրելի աղացիներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագրերով ստացված քաղաքապետի տեղնածու Տիգրան Աղինյանը կոչ ենք անում սեպտեմբերի 17-ին գնալ ընդրադարձ երկարակետ քաղաքացիական պայմանագրերով ստացված տեղնածու Տիգրան Աղինյանի օգտին։ Հայատեսիք համար երկու, հայատեսիք համար երկու, հայատեսիք համար երկու, հասեք քանեն, հասեք քանեն, հասեք քանեն, հայատեսիք համար երկու, դուք ասում եք մենք անում ենք, դուք ասում եք մենք անում ենք, հայատեսիք համար երկու, հայատեսիք համար երկու, հայատեսիք համար երկու, հասեք քանեն, հասեք քանեն, Արև ձեզ, սիրելի երևանցիներ, սիրելի հարավգիրցիներ, ձեր տակում են քաղաքացիական պայմանագրի զուսակցության քաղաքապետի տեղնածու Տիգրան Աղինյանը։
Ավանդյանը ոչ են կանու սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղամասեր և քվյարկել քաղաքացիական պայմանագրի կուսակցության թեկնածու Վիգեն Ավինյանի օգտին։ Քվյաթերցիք համար 2, քվյաթերցիք համար 2, քվյաթերցիք համար 2, ասեք կանել, ասեք կանել, ասեք կանել, դուք ասում եք մենք կանում ենք, դուք ասում եք մենք կանում ենք, քվյաթերցիք համար 2, ասեք կանել։ Բարև ձեզ։ Բայց այդ պոզեր չէր անջան, քվյաթերթիկի համար է։ Ով ոնց ուզում էր կաբանը։ Քվյաթերթիկ համար 2, քվյաթերթիկ համար 2, քվյաթերթիկ համար 2, ասեք կանել, ասեք կանել, ասեք կանել, քվյաթերթիկ համար 2, Սիրելի երևանցիներ, սիրելի արարքինցիներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության քաղաքապետի թեկնածու Վիգեն Ավինյանը, կոչ են կանում սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղամասեր և քվյարկել քաղաքացիական պայմանագրի կուսակցության թեկնածու Վիգեն Ավինյանի օգտին։ Քվյաթերթիկ համար 2, քվյաթերթիկ համար 2, քվյաթերթիկ համար 2, ասեք կանել, ասեք կանել, ասեք կանել, քվյաթերթիկ համար 2, Բարև ձեզ, ո՞նց եք, ո՞նց եք, վերջին լսում, հա՞, բայց ձերով արեք, եթե լսում եք ձերով արեք, ինձ լսում եք, չէ՞, բայց ես ձեզ չեմ լսում, քվյաթերթիկ համար 2, քվյաթերթիկ համար 2, քվյաթերթիկ համար 2, ասեք կանել, ասեք կանել, քվյաթերթիկ համար 2, Սիրելի երևանցիներ, սիրելի առակիրցիներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության քաղաքապետի թեկնածու Վիգեն Ավինյանը, կոչ են կանում սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղամասեր և քվյարկել քաղաքացիական պայմանագրի կուսակցության թեկնածու Վիգեն Ավինյանի օգտին։ Քվյաթերթիկ համար 2, քվյաթերթիկ համար 2, քվյաթերթիկ համար 2, ասեք կանել, ասեք կանել, ասեք կանել, դուք ասում եք մենք կանում ենք, դուք ասում եք մենք կանում ենք, քվյաթերթիկ համար 2, քվյաթերթիկ համար 2, Սիրելի երևանցիներ, սիրելի առակիրցիներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության քաղաքապետի թեկնածու Վիգեն Ավինյանը, ոչ են կանում
հոկտեմբերի 17-ին գնալնդրատեղամասեր երկրիարկը հաղաքատիական պայմանագիր գուսախության թրիկնացով Տիգրան Ավինյանի օգտին։ Գրյատերցիկ համար 2, գրյատերցիկ համար 2, գրյատերցիկ համար 2, ասեք գույնի, ասեք գույնի։ ավել բակ ենք էս ֆայլ անում։ Մեր լավ։ Եթե հարապետը ավելա ասելա որ հաստատա։ Ինչ փուլում է։ Լավ, հիմա գալիս ենք, էլի հաթոթ անդրադառնանք սրանով։ Թե մեծ էս մարտիկ եկել հասել ենք, նախագիծ արեք, ուրեմն էս տարի արեք նախագիծը որ գառնանը սկսի։ Հաջորդ մեկ մի հատ կարևոր խնդրեմ ունեմ։ Այս պատը տեսնում եք ֆուտբոլի դաշտի կողքը։ Այո։ Դրա կողքը ուզում են շինարարություն անել, որ այն բավականին մեծ պրոյեկտ է։ Ես 4-5 շենքերի համար ինքը շատ ված իրավիճակ ա։ Բավականին մեծ ասելով ի՞նչ են ասում։ 970 քառակուսի 9 հարկ վեր 3 մետր։ Այո, այո։ Որովհետև ինձ ասում են, որ համար որովհետև մենք այստեղ 8 հարկ գարաժ ենք քանդել, որ այսպեսի հայաց ունենա։ Սա ամբողջ այս տարածքի երեխեքը մեր մոտ են խաղում։ Չէ, այս ֆուտբոլի դաշտն էլ պետք է սարքենք։ Հա, իհարկե, այդպես որ դա։ Ես այսպես ասեմ, քաղաքաշինական որոշվում է հետևյալ կերպ։ Մենք ունենք քաղաքաշինական խորհուրդ։ Քաղաքաշինական խորհուրդը բաղկացած վերջերս ենք ստեղծել 5 ճարտարապետներից, որոնք որ տարբեր ոլորտի ճարտարապետներ են։ Մեկը օրինակ Մինասա Մերուժաննա Ստորակետից, Վարդանյան Լևոննա ճարտարապետելի հայտնի, տարբերակի տղաներ 5 հոգի են, իրենք են այս տեսակ հարցերում, իրենց կարծիքն է 5 ընդունում քաղաքապետարանը։ Ձեր կարծիքը անպայմանորեն նույնպես հաշվի են լսելու մեզ։ Լսումներ են տեղի ունենում։ Այդ լսումները բոլորն եք ստանում եք, կգաք մասնակցեք։ Իհարկե կգամ։ Հա։ Իհարկե։ Հաշվեք, որ պաշտոնական հրավեր ունեք, ընտրությանը չենք ուզում խառնվենք, որ չխանգարենք ոչ մեկին, որովհետև այս մեր խնդրումով շատեր ուզում են մեզ օգտագործել, մենք ասում ենք մենք դրա հետ կապ չունենք։ Մենք ուզում ենք մեր բակի հարցը կարգավորենք։ Այո։ Եվ այդ իմաստով մենք մի հատ ստորագրահավաք ենք արել, համակ ենք ուղարկել։ Բարձրահարկ շինություն ներքև են փոսում։ Բարձրահարկ միայն տրված է Քոչարի ներքևը, ես գիտեմ ճարտարապետան առաջա տոնավաճառի։ Հիմա նայեք, մենք massայական դեմ ենք, այսինքն մենք ստորագրահավաք ենք արել մոտ 200 ստորագրություն ենք արել։ Մի հարց տամ, տվեք։ Ձեր դեմ լինելը ինչով է հիմնավորված։ Այսինքն ճարտարապետական եթե որևէ նորմատիվ չի խախտում։ Շատ հարց եք տալիս։ Որովհետև մարդիկ ունեն իրենց սեփականության իրավունքը։ Այդ տղան, որ եկել է ներկայացնել, որ ինքն է կարուսապատորի ներկայացնում, ասում եմ, լսի եղբայր, դու ցտես որ ավտոխոդես տալի գնում ես քաղաքի կենտրոն, դա քո ճանապարհն է ու միտքն է։ Մնացած նորմատիվները երթևեկության կանոններով է կարգավորում։ Ոչ թե կանոններից վերցնենք տնակ ինչին չի խանգարում, անենք, կարևորը քո խնդիրն է, որ ցտես հիմա ինչն է խնդիր, որ ցտես բերենք անպայման շենք խցկեն։ Բոլորը քաղաքում իրավունքի մասին ախոս։ Ո՞մեր իրավունքը լինի։ Իհարկե, ուզում եմ հասկանալ ձեր իրավունքը ինչով է խախտվում։ Եթե այստեղ էքսկավատորն ու այն մոլը աշխատի եւ 3 հարկիշնի ներքև է շենքի տակ լրիվ բազալտա։ Լրիվ բազալտա այստեղ։ Ստե չեն կարա փորեն մտը։ Այս մեր շենքը կարա դառնա վթարային։ Բազալտա։ Ամենայն արգանքով, էլի։ Ես ինքս ճարտարապետ չեմ, հենց այդ եմ։ Եկներ եք, էլի։ Ես ուզում եմ հասկանալ։ Այս եկեք այս հարցը հետեւյալ կեր։ Ես որպեսզի սիրողական մակարդակում քննարկում չլինի, սիրողական մակարդակում որևէ քննարկում չլինի, ես առանձին մասնագետների խմբի հետ, այդ կառուցապատողների հետ, ձեր հետ կանգնում ենք, այստեղ նորմալ քննարկում ենք։ Մեզ հաճի, երբ ասենք, երբ նշեք, մենք կազմակերպենք այդ ամեն ինչը, շատ բարձր մակարդակով։ Ամենասերմ ժամկետներում։
ամենասերմ ժանգը։ Եվ ես ձեզ ասեմ, մենք նույնիսկ առաջարկ ունենք։ Եթե դուք նայեք, բոլորը մեղադրում են քաղաքապետանին, որ ինքը որտեղ ինչ տեսնում թույլ է տալիս սարքին։ Հակառակը։ Ես ասեմ, որ մեղադրում են։ Մի ասեք։ Ես ասեմ, վերջին շրջանում այնքան ենք մերժել, որ մեզ մեղադրում են, որ մենք ոչ մեկին ոչ մի բան դուք չենք տալիս։ Այսքան մարդ չի, ո՞ր կլինի, որ դուք մերժեք։ Ուրիշ խնդիր կա։ Եվ մենք առաջարկում ենք ձեզ որպես հանրային գերակշռ, այս մարդկանցից ձեզ հող առնեք, այս սիրուն բակի հետ միացնեք, մի հատ մեծ հող սարքեք, կդառնա, որ գաղափարը փոխվեց։ Այսինքն ես առաջարկում եմ իրապես պրոֆեսիոնալ մակարդակում ես քննարկում անենք։ Բերեմ եւ մեր ճարտարապետներին եւ կառուցապատողին, որովհետեւ ճարտարապետները նայել են, ասել են, այստեղ կարելի է։ Հիմա ես էլ լսեմ իրենց, թե ինչիա կարելի։ Իրականնակ նորմալ են ասել կարելի է։ Մեզ էլ ասում են, եթե չեք ուզում գնացեք գյուղում ապրեք, դրան ոնց է գնալու։ Գյուղ ջան, ես հետեւյալն եմ առաջարկում։ Ամեն ինչը խելամտության մակարդակում պետք է լուծվի, որովհետեւ կան տարբեր շահեր, կան բնակիչներ, կան կառուցապատողներ, պոտենցիալ նոր իրենց սեփականության իրավունքով, եւ կա քաղաքապետարան, որը որ այս բալանսը պետք է գտնի, էլի, որովհետեւ ամեն մեկը իր իրավունքով։ Որ դուք եմ տրվեք, դուք նպատակ ունեք քաղաքապետանի աշխատանքի ոճը փոխեք, այսինքն սկզբից եկեք մեզ դիմեք, նա հարցրեք մեր կարծիքը, հետո մի հոգի շինարարի կամ ճարտարապետի կամ չգիտեմ ու կարծիքը, չէ՞ որ ըստ մարդը ապրում։ Մենք ստե 8 հատ գարաժ քանդրեք, մեզ համար պայման եք ստեղծել, ամբողջ թղամասը գալիս է ստեղ, բան ազացան է լավ գիտի, սա էս թաղի ժողովուրդը գալիս է ստեղ, ո՞մեր եք թեք այնօր իշմեք, որ ասի այնքան երեխայ մտում չեն կարում այս դաշտը պահենք։ Նայեք, լավ է ջան, ուրեմն այս տեսակ առուցապատումը պարտադիր անցնում է շմակ փորձակնություն, շրջակա միջավայրի ազդեցության գնահատում։ Այս շմակ փորձակնությունը պարտադիր ենթադրում է կազմակերպել հանրային լսումներ։ Այս հանրային լսումները լսում ենք այստեղ։ Ներսերին։ Այո, այո։ Այստեղ ենք ապրում, շատ լավ։ Մենք ասենք արա գոնե քանդեք, ինչի՞ եք մտել մայթի մեջ։ Քաղաքապետնից մի հատ պայթած նամակ ենք ստացել, գրածա, մենք կազմել ենք երկու արցանագրություն։ Ախպեր, քեզ ասում եք, ինչի՞ այդ բետոնի բլոկը բերել դրա մայթի մեջ, հանի տար, ինչի՞ էս արցանագրություն կազմել, այդքան ուժ չունի քաղաքապետարան, ես ինչ բանը։ Ես կզբաղ։ Ես ձեզ կարամ նկարնեցի։ Հավա իրավասությունը հետա, բայց ի՞նչ հրաապարակի մասին է խոսքը իրանց։ Գերուն ջան, բա։ Հա, բարոս։ Հա, ես ինձ հենց արդեն քաջը բան չփոխեմ։ Չի հրաապարակ չի, Գերուն ջան, ներողություն, դետալ կապանում։ Մայթը փակ։ Եթե քաղաքապետարանը կտա ուրտգուցու շենքի, արդեն բնականաբար նախագիծը կլինի, նաև դրա իրար է համատեսում։ Դա բնական է, առաջ մեկից քանի դեռ չկա փոխություն։ Ինքը մայթը ազատելի է։ Այդ մայթը բայց շուտ ազատի երեխեք դերում են դժվարությունը, որ են ռազմանոցի վրա է։ Փայտարած տեղ է։ Ու մեկ էլ ես կարող եմ ասել, հատ առաջա գալիս մի անգամ, այս գրիբայդը, որ գալիս է միանում Նայիրի Զարյանին, այնտեղ աշխատիչներ էլ լավ դիտի։ Բայց դու ասացի, կոմունիկացիան կարա փոխեք, այնի հատի բանը։ Բայց առանց կանալիզացիա գնում, ջուրա գնում, քաղաքների գնում։ Անգել ամայները, մաշնի վրա է անցնի, նայ հենա մաշնի վրա է, դե կազմակերպ։ Մենք ասում ենք քոքից, մեզ պետք չի, բնակի չէ, մենք ենք ասում ենք մեզ պետք չի։ Սա արդեն վերջ։ Մեռած սարը դա, մեռած է։ Ընթանում է։ Եկա մեկ է թեղիներ ունենք, որ ու մեկ էլ մեր շատ կարևոր բան։ Ուժեղ քամի ժողովրդական ջուրը ընդդեմ ծառերի վրա։ Մեքենաների վրա անցել է։ Հիմա, ես մեր վարչական շրջանի ղեկավարն է ստեղա։ Այդ լիազորությունը որ վերցրած է այս մայթերը սարկեցին տրուբեկը, կդրին կծեցին, ասին կգան կսարկեն, հիմի ծառերը քորանում են ժամանակից շուտ տերևաթափ է եղել։ Այդքան բան։ Մեր տրուբաները դրան էլի որ ծառերը ջրեն։ Բանավին, նայեք, Հայկ Մարությանի ժամանակ վարչական շրջանից վերցրեցին կանաչապատման հիմնարկները, տվեցին քաղաքապետարանին։ Այս մարդուն մոտենում ենք, ասում ենք, կամ իր աշխատակցին, ասում ենք, երկու տարի է այս մայթով, վրացականի մայթով, այս ծառերի տակով ջուր չի եկել, որով ման ջուրը կոմիտասում է, տրուբան կա, խիչ եք սարքում, երկու տարի է, այս մարդկանց ձեռը չի։ Այս մարդկանց հետ նաև աշխատում են մեր կանաչապատման։ Վերադարձրեք, լիազորություն տվեք, այս մարդիկ աշխատեն։
տվեք այդ լիազորությունները, կան լիազորություններ, որ պետք է որ մենք երկնանք իրենց դուրս ծեցենք, ասենք, այսինչ մենք իրենց որոշ լիազորություններ ավել տալու ենք, այդ հարցը կկարգավորենք, այդը ոչ թե լիազորության խնդիր, այլ ռեսուրսի պակաս նվազ լինելու խնդիր։ Մենք կօգնենք ախել որ գան մեր հետ սկին փորձեն տեղում մեզ հետ միասին ճանապարհ գնան, մենք ինչ որ միտեղ կօգնենք ներողություն։ Իս ճանապարհ կտակ ես բլոգները հետո մի բան ասեմ, ես գիտեք ինչ, ես զանգել եմ քաղաքապետարան քեզգիցը, խոսել ենք, ես քթի ծառը հարևանն է տնգել ու սենց մեծացել, այն ինչ մի հատ ահավոր բան է կատարվում ամառը, ասել եմ, որ գետենք, ինչ կլինի, որ այս ծառը կտրեն, մի հատ ուրիշ նորմալ ծառ տնեն էլի տեղը, հնարավոր է։ Գան ձեր հետ քննարկենք ընդհանուր բակի, պետք է քննարկենք, որովհետև այս սարը նույնպես ինվազիվ տեսակ է, իր արմատները կարող են էլի շենքերին վնասել, չէ՞, որովհետև քիչ ահավոր է, ինչ եք ասում, անհնար է, ես իմ բնակարանն եմ հետ շորապահ, այդ զամինչես համարյա բան գալիս է, ես քուտը թափում եմ ամբողջ քուտը, ահավոր վիճակ է, շատ լավ, շատ լավ, կգանք, շատ շնորհակալ կլինենք, լավ եղեք, առողջություն, ձեզ էլ հաջողություն, շնորհակալ եմ, ում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքապետի կոչնածու Տիգրան Ավինյանը, գոչ ենք անում սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղամասը և քվեարկել քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծեկնածու Տիգրան Ավինյանի օգտին, քրեաթերթիկ համար 2, քրեաթերթիկ համար 2, քրեաթերթիկ համար 2, ասեք արեք, ասեք արեք, ասեք արեք, քրեաթերթիկ համար 2, դուք ասում եք, դուք ասում եք, մենք անում ենք, քրեաթերթիկ համար 2, Վարկյան, ասեք, նկարվում ենք։ Հա, դուրում ստասի։ Եթե կարի է, հաճի։ Ինձ կայլում ենք, կարուզան շատ։ Սոնա, Սոնա, Սիրելի երևանցիներ, սիրելի երևանցիներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքապետի ճեկնածու Տիգրան Ավինյանը, գոչ ենք անում սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղամասեր և քվեարկել քաղաքացիական պայմանագիր կուսակցության ճեկնածու Տիգրան Ավինյանի օգտին, քվեաթերթիկ համար 2, քվեաթերթիկ համար 2, քվեաթերթիկ համար 2, ասեք արեք, ասեք արեք, ասեք արեք, քվեաթերթիկ համար 2, դուք ասում եք, մենք անում ենք, դուք ասում եք, մենք անում ենք, քրեաթերթիկ համար 2, քրեաթերթիկ համար 2, Thank you.
Չեմ մոռացա նոր հետ։ Քայաթերթի գամար 2 Քայաթերթի գամար 2 Քայաթերթի գամար 2 Ասեմ քանե Ասեմ քանե Ասեմ քանե Ջո դա բանը մաս Հիմա նա ծառը ծատ են տալի Էսա մեր պարոն Ազատյանի տղու ծնունդն է Արամիկան աշխարհում է Քայաթերթի գամար 2 Քայաթերթի գամար 2
Ասեք կանել Ասեք կանել Ասեք կանել Դուք ասում եք Մենք կանում ենք Դուք ասում եք Մենք կանում ենք Սիրելի երևանցիներ, սիրելի արցախցիներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագրից ուսուցչական քաղաքապետի կրկնացու Բիգեն Ավինյանը, կոչ ենք անում, սեպտեմբերի 17-ին, գնալու տեղամասեր, երկրի արգել քաղաքացիական պայմանագրից ուսուցչական քրկնացու Բիգեն Ավինյանի օգտի. Գրատերսի գամար 2 Գրատերսի գամար 2 Գրատերսի գամար 2 Ասեք Կանել Ասեք Կանել Ասեք Կանել Գրատերսի գամար 2 Արիցի գրանջան աստծո բարի ոչ ես բալես Լավ լավ դուք ոչ Ես քո աներոջ հետը շատ լավ մենք ուրախների Արտուրի Արտուրի ասա վալանա բարի Անպայման անպայման կասեմ ոչ ես լավ եք Տիգրանջան քիչ ես բորալ քեզին բալես Այո մի քիչ ժողովրդին նայեք էլ ոչ մեն չենք ասում Էդ ենք ուզում անել ոչ մի բան էլ ախար 5 տարի է ոչ մեն չեն արել բալաս հետո այդ սահմանային մի քիչ դիրություն արեք Ղարաբաղը դիրություն արեք մենք դեզանից փող չենք Հալաջան, դիկին Հալաջան։ Ես մի բան ասեմ։ Ինձ դեր հետը չի։ Չէ, բայց ես նայել եմ շատ։ Ինձ երեք երեխաների հետ ավելացել։ Բալես, մենք դեզանից փող չենք ուզում, մենք դեզանից թոշակ չենք ուզում ավելացնել։ Մենա երկրին խաղաղություն ենք ուզում։ Օրորի ավելի ու ավելի ավելի։ Այդ ժողովրդին մի սեղմեք շատ։ Մի ասա որ այս կրպակը կհանեմ սոված այս աշխատանքի տեղ, արա, կրպակը սխալ եմ ասում ես ինձ։ Լավ, ուրիշ բան ասեմ, բայց էլի։ Ասա, էլի, ասա։ Մարդիկ մեղքեն են, չէ, մեղքեն։ Էդի հետո, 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 հետո։ Չէ, հետո չէ։ Ես անգեղծ մարդկանց։ Այո։ Սկզբից էլ ասում եմ սկզբունքային ինչն է իմ համար պրոբլեմ, ինչը պրոբլեմ։ Դատ օրինակ բերեմ, էլի, Մերգելյանի այգում, հիշում եք այգի։ Շատ սիրուն այգի է, շատ սիրուն։ Հիմա շատ սիրուն այգի։ Հիմա տեսեք, երկու հատ մսի պասաժ կար այգու մեջ, մի հատ դեղատուն կար, մի հատ Պերաշկյանոց կար, ու այգի չէր, էլի, տենց ինչ-որ անհասկանալի մի բան էր։ Ինչի համար ենք հիմա մաքրում դրանից, որ սիրուն բան ստանալ։ Հա դինաս նա որտե, բայց հենց այդ եմ ասում։ Նայած որտեղ, հա, չէ, չէ, եթե բակում է, չի խանգարում ոչ մի բան։ Եթե չի խանգարում, Տիկին Վալա ջան, այստեղ տեսեք, միշտ սենց է, մի հոգու շահը կարա ստորադասվի շատերի շահին, էլի, որովհետև եթե մարդիկ պիտի գնան օրինակ այդ այգում իրենց հանգիստ իրենց երեխեք։ Չէ, դե այդ ինձ տեղին ուրիշ բան է։ Ես մենակ այդ սկզբունքով եմ։ Ա, չէ, ես քեզի կընտրեմ, ես ասեմ քեզի, ես քեզի կընտրեմ, մեկ էլ Տիգրան ջան, գիտես ինչ խնդրեցին ինձ, ասեցին թող այդ աղբամաները, որ ժամ 3-ին են գալիս տանեն, բալես։ Ժամ, հա, ու ասեցին ինչ-որ ժողովուրդի խանգարում են գալիս, արա, հասկացա։ Հա, ժողովուրդը թե չէ մեկի խնդի չունեն, ես 30 ձայն կտամ քեզի, լավ ես։ Ես 30 ձայն կստանեմ կտամ քեզի։ Մենակ դու ել մեզի մի անտեսի։ Ես ինչքանի մենք ընտրել ենք, ինչքանի մենք ընտրել ենք, բայց ես մի տարի է բոլոր թաղամասերով շրջում եմ, բոլոր բակերում լինում եմ։ Այո։ Ես ոչ մի ու չի եղել մի հարց, որ ինձ ասել են ես անպատասխան։ Հա, ես անգամ ասեցի Տիգրանի վերա, ես ուզում եմ Տիգրանին տեսնամ, դե մենք ստեր թաղի մենք պարան գողեր ենք, էլի պարան։ Պարան գողականներ ենք, լավ եք, ժողովուրդ ջան։ Լավ եք, շնորհակալ եմ, շատ շատ։ Բարի չի մասնակցել։ Բարի բաղը չէ դիտություն արեք, ասեք Արցախը, անպայման Արցախը, Ղարաբաղը մենք նայել մենք։ Գնացի, գնացի ժողովուրդ ջան։ Գնացի, գնացի։ Տիկին Վալա ջան։ Հայաստանի Հայաստանի կամար 2 Հայաստանի կամար 2 Ասեք Կանել Ասեք Կանել Ասեք Կանել Ասեք Կանել 2 Դուք ասում եք Մենք կանում ենք Դուք ասում եք Մենք կանում ենք Դուք ասում եք Մենք կանում ենք Հայաստանի կամար 2 Ասեք Կանել Ասեք Կանել Ասեք Կանել Հայ կոնունի հետ Էդ նիմոս է։ Ես նրան անունով չեմ հատկապես ուզում դիմել։ Միավորել պետք չի ամեն դեպքում ուղիղ եթե մենք չասի։ Փողերնի։ Ես հոչ եմ ասել։ Փողեր տենց ախնի, որ նիմոս ասեմ, նիմոսի։ Արդյոք։ Ուրեմն համատիրություն։ Միշտ քուրս սпасել մինչև հավ։ Ուղիղ միշտ սпасել։ Համատիրությունների մասին նոր օրենքի նախագծի նախագծ։
Pashinyana ases ez. Enorov et ein khosum. Khosum nakh verakazmakerkumen voghchuin. Վերակազմակերպում ենք համատիրությունները, նորմալ ընտրություններ ենք կազմակերպում, որ ես ընտրեմ, ես մուծեմ, ես հասկանամ, որ եւ ֆինանսավորում ենք, մենք էլ սկզբում մի քիչ ավելացնում, որպեսզի կարողանանք գոնե ինչ-որ քիչ մեծ շենքի բանմուտքում գերեն կպցնում են 80% իրանց աշխատավարձ, 20% գործնանում, ասեն ի՞նչ եք անում, ասեք, ասմա տանիք եք, ասի ոչ, տանիքը բնակիչները իրանց միջոցներով են վերանորոգեցու, չխոսակ մի անգամ. Ես հին վերևի հարևանը մեր 12 հարգանի վիսոտի շենք։ Այո, այո։ Հիմա դրա համար պարոն Ավինյան, դեր Երևանիներ, Ժողակապիական պայմանագրի կուսակցության քաղաքապետի կողմից ոչ թե ինձ ասեցին, որ իրոք իրաց աշխատավարձ ստան։ Ես հարցը երևի պիտի լուծվի, չէ՞։ Անպայմանալուծ։ Հա, լուծեք, որ վճարենք իմանանք, առաջա դիմաց ենք վճարում, ոչ թե։ Երկու! Ասեք! Հանեք! Ասեք! Հանեք! Ասեք! Հանեք! Մեկին ես կարում եք ձերի հարց եք լուսեք, էլ ես Արաբ Կերսը ջան եմ, այդ գանքի մազերը։ Հայաբերդի կամար երկու, Հայաբերդի կամար երկու, Հայաբերդի կամար երկու, ամեն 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 երկու ուտում կամար։ Ես հաստատել եմ Արեք ձեզ Ivarkia, Ivarkia. Ivarkia, Ivarkia.
Արի, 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 հետ, հետ արի, շատ, միասյով, մի կիչ էլ առաջ, արի, առաջ, նա մանձ, արի, արի, ոպար, մի կիչ էլ, ոպար, տաստ ես կշի, կամի չի կշեն, արի, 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 արի,
կանգնես, կանգնես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Yeah.